Հանդիսատեսներ, ես այսօր կռիվ կանեմ մի տղու հետ պատահական։ Տեսնեմ իրա խոսալա ձևը ինչքան է։ Հենա ոնց որ մեկին տենում եմ։ Նայած։ Բարև ապեր։ Բարև, ախպեր։ Անունդ ոնց է։ Արմեն ախպեր։ Ինչի՞ է։ Ինչի՞ է պետք։ Պետք է որ հարցնում եմ, էլի ախպեր ջան։ Ախպեր, ինչ։ Ինչ ինչ։ Նկարում ես։ Չէ, չեմ նկարում։ Բա ինչ ես, բացել ես լույսը, բացել ես նկարը։ Հա լավ եմ արել, քո գործն է։ Հա, ախպեր, իմ գործն է։ Խոսքի նկարում ես, որ ուղարկես քո ընկերներին, ասես, էս սրան պիտի ծեծենք։ Արա ինչ ես խոսում, ապեր։ Ախպեր, բան չեմ խոսում, պրոստ դու տենց ես նկարում, որ ուզում ես ընկերներից ցույց տաս։ Ապեր, ո՞վ է նկարում։ Դու։ Ախպեր, չէ, չեմ նկարում ես։ Դե երթվա որ չես նկարում։ Չկա երթվալու։ Ախպեր, պիտի երթվաս։ Հա, էսա արեսի։ Ապեր, խառն ես երեխա։ Չէ, ախպեր, ինչ ես երեխա ասիր։ Հա։ Ախպեր, դու ինձ չկաս երեխա ասել, ես քեզնից Ապեր, ախպեր։ Ինձնից մեծ ես։ Հա։ Քանի տարեկան ես։ 13։ Գիտես ես քանի տարեկան եմ։ Քանի։ 14։ Հա։ Եթե տարիք չունենաս, արա կուրաժի չլնես։ Ուրաժի չեմ մնում, ախպեր։ Հաստատ։ Հաստատ։ Այս վիդեոն կնկարեմ, ցույց կտամ, արա ոնց ես Նկարում կուրաժի։ ես։ Հա, նկարում եմ այ տղա։ Արի շենքի կողք։ Արի ապեր։